Գյուղացին սերմ չի ուտում։ Գյուղացին գիտի, եթե սերմը կերավ, վերջ։ Կկործնի։ Չի հաջողվի։ Գյուղացին լավ գիտի, երբ որ բադրջանը քաղում հավաքում է, սերմացու բադրջանը պահում է։ Երբ որ ծորենը հավաքում է, ծորենի սերմը պահում է։ Ամեն ինչի սերմը պահում է, որպեսզի դրանից ավելի շատացնի։ Այսինքն, եթե այս տարի ինքը ուզում է մեկ մեշոկ ծորեն, եկող տարի ուզում է շատ լինի, երկու մեշոկ է քաղում, հավաքում սերմի համար։ Ինքը ինչքան ավելացնում է սերմը, ինչքան սերմը ավելացնում է, հունցք ավելացնում է։ Լսեք, ինչ որ Աստված մեզ տալիս է սերմը, ինչ որ Աստված մեզ տալիս է, ինչ որ Աստված մեզ տալիս է, գիտեք, ասում է հոգևոր, ես եմ ասում, հոգևորները սերմ ուտող են, ինչ ասա նշանակում, ինչ որ Աստված տալիս է, ասում է, վսյո, ես ատվել է ինձ, ոչ, Աստծո մտքի մեջ, ինչը որ քեզ հասնում է սերմը, ինչ որ Աստված քեզ տվել է, նպատակ ունի շատացնի, տվել է մի բան քեզ, ուզում է շատացնի մյուսներին էլ լինի բան։ Ինչը որ Աստծուց հասավ քեզ, դու կարող ես գոհանալ եւ ուրախանալ, բայց Աստծո մտքի մեջ դա չէր, որ դու այն շատացնես։ Ինչ որ Աստված տալիս է քեզ, խմբի պատասխանատու ես, այո, Աստծո մտքի մեջ, որ դու լինես խմբերի։ Աստված ինձ օրհնել է, բայց Աստծո մտքի մեջ, որ դու էդի շատացնես։ Ինչը որ շատացնես, կավելացնես, Աստծո մտքի մեջ քեզ տված փոքր և մեծ բաները շատի համար է։